դառնի կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Պարոն Մալատյան, երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը 3 հեռուստաընկերությունների մեկնաբաններին բավականին լայնածավալ հարցազրույցներ տվել, մի քանի շեշտադրումներ արել, անդրադարձել ներքաղաքական հարցերին, արտաքին քաղաքականությանը, վստահ եմ հետևել եք հարցազրույցին, ծանոթ եք բովանդակությանը։ Ձեր դիտարկմամբ ինչ կարևոր շեշտադրումներ է արել երկրորդ նախագահը, որոնց վրա պետք է առանձնայնի ուշադրություն դարձնել եւ ինչ այսպես ազդակներ է ուղղել նաեւ ընդդիմադիր ոլորտի այսպես դաշտի ներկայացուցիչներին, խնդրեմ։ Գիտեք, այսպես ասեմ, պարոն Քոչարյանի ամբողջ հարցազրույցը ազդակներից էր բաղկացած եւ կարելի է ամեն նախադասությունը դրա մեջից վերցնել ու ընդունել որպես ազդակ։ Նու առաջի մասում դա արտաքին քաղաքականության հետ կապված է, հայ-ադրբեջանական հարաբերություններ եւ այլ, այս իրավիճակներ, որտեղ կարծում եմ երկրորդ նախագահ հստակ տվեց այն սահմանները, այն նշաձողերը, որը որ հայամետ են, հայկական են, հա։ Ուշագրավը այն էր, որ ամբողջ ընթացքում հարցազրույցի ընթացքում Ռոբերտ Քոչարյանը չանդրադարձավ այժմյան անձնավորված չանդրադարձավ այսօրվա իշխանություններին, Նիկոլ եւ այլ իրավիճակներին եւ հետաքրքիր այն էր, որ Ռոբերտ Քոչարյանի ամբողջ հարցազրույցը կոնստրուկտիվ էր, ուղղված դեպի հայրենիքի պահպանումը, հայրենիքի բարեկեցությունը եւ մնացած բոլոր բաները։ Նկատեցինք հարցազրույցի ժամանակ պարոն Քոչարյանը խոսում էր որոշ սխալների մասին եւ տնտեսական ոլորտում եւ արտաքին հարաբերությունների ոլորտում եւ Ադրբեջանի հետ հարաբերությունների ոլորտում, որոնք ուղղելու կարիք ունեն, այլ ոչ թե խոսեց այն մասին, որ փիստն են, վատն են եւ այլ sense բաներ չէր, էլի խոսակցությունը, հա, հիմնականում, այլ ավելի շատ ու կարիք ունեն եւ այլ իրավիճակ։ Ես կարծում եմ, որ այսօրվա իշխանությունները եթե մի փոքր կոնստրուկտիվ կամ հայրենամետ մոտենան, ապա այդ հարցազրույցը իրենց համար մի դասագիր կա, ասենց ասեմ, հա, որով կարող են իրենք բավականին լուրջ փոփոխություններ անել եւ իրականում բավականին լուրջ հաջողությունների հասնել։ Եթե իրենց անձնական ամբիցիաները այդքան մեծ կլինեն, որ իհարկե չեն լսի կամ չեն օգտվի այն առիթից, որը երկրորդ նախագահը տվեց, իսկ երկրորդ նախագահը լինելով բավականին լավ մենեջեր, այսպես ասեմ, եւ բավականին լավ տիրապետելով իրավիճակին, ունենալով ճիշտ արժեհամակարգ, բնականաբար իր ցուցումները կամ իր նկատողությունները ոնց կուզեք կամ իր խորհուրդները, հա, ավելի լավ կերպեմ, տվեց ելնելով հայրենիքի շահերից, ոչ թե որևէ մի անձնային իրավիճակներից։ Սա հենց կարծում եմ ամենահետաքրքիրն է։ Բայց որքան նայում եմ համացանցում, ես տեսնում եմ, որ երեկվա հարցազրույցը նույնպես անձնավորվում է եւ փորձվում է այդ հարցազրույցը էլի ինչ որ հիներ, անձնային եւ այլ իրավիճակներով, հա, ներկայացվել։ Դրա համար հասկանում եմ, որ դժվար թե մենք ունենանք կոնստրուկտիվ իրավիճակ այդ հարցազրույցից հետո։ Պարոն Մալատյան, քանի որ ճիշտ նշեցիք, մի քանի մասից էր այսպես բաղկացած երկրորդ նախագահի հարցազրույցը, սկզբում խոսեց արտաքին քաղաքականությունից, արտաքին քաղաքականության մասով մի քանի դիտարկումներ նշեց նախագահը, որ այսօր այս իշխանությունը ի վերջո պետք է խոստովանի, որ մենք այսօր ավելի պատերազմին մոտ կամ պատերազմական դրությանն ավելի մոտ իրավիճակ ունենք, քան 2 տարի առաջ էր, եւ մենք էլ տեսնում ենք թուրք-ադրբեջանական զորավարժություններ են սկսվել, թուրքական այսպես զինատեսակներն արդեն Նախիջևանում են, ձեր դիտարկումները Արցախի հարցով դիտարկումներ արեց նախագահը, խնդրեմ ձեր գնահատականն այս մասով։ Ես այսպես ասեմ, նախագահը իհարկե իր տեսանկյունից շատ դիպլոմատիկ խոսեց, հա, այսպես ասեմ, ու շատ նրբորեն անցավ այդ հարցերի վրայով, բայց այսօրվա
Կամ առանձնահատուկ, չգիտեմ, ռազմական փորձագետ կամ քաղաքագետ պետք չի լինել, որպեսզի մենք հասկանանք, որ մենք հիմա գտնվում ենք շատ վտանգավոր շրջանում, հա, այդ առումով, եւ իրոք մեր շուրջը տեղի են ունենում լուրջ զորավարժություններ, ու դա այնքան վտանգավոր է, որ Իրանը նույնպես զորավարժություններ է սկսել, հա, այս բանում, ու որը որ կամայական վարկյանի կարող է պատահի վերածվի պատերազմական ինչ-որ իրավիճակ, հա, ես չեմ ուզում հիմա հայրը ասում եմ բայղուշություն անել, հա, այսպես ասեմ, եւ փորձել ինչ-որ, հա, կանխատեսումներ անել, որովհետեւ դա սուտ կլինի, եւ աբսոլյուտնը ջատագովը չեմ պատերազմի եւ ընդհակառակը ես շատ վախենում եմ այդ պատերազմ ասացի, որովհետև եթե մենք ունենանք լայնածավալ հարձակումներ, անկախ նրանից, որ մենք կհաղթենք, անկախ նրանից, որ մենք շատ հզոր բանակ ունենք, շատ լավ զինվոր ունենք եւ այլ, մենք կարող ենք ունենալ զոհեր, որը որ մեզ համար շատ թանկ կլինի եւ բոլորիս համար շատ ցավոտ կլինի։ Ուղղակիորեն այսօրվա ստեղծված իրավիճակի պատասխանատվությունը Նիկոլ Փաշինյանի ուսերին է, մի շարք պատճառներով, հա, այսպես ասեմ։ Բացի նրանից, որ Նիկոլ Փաշինյանն է իր օրում պատերազմի կամ ռազմականության մասին գաղափար չունենալով այսօրվա դրությամբ ստիպված է լինելու, հա, որոշակի իրավիճակում հայտնվել, որտեղ ամենայն հավանականությամբ անհրաժեշտ է լինելու բավականին լուրջ իմացություններ այդ ոլորտում, որտեղ Տաուշի մարտերը ցույց տվեցին հենց դա, Նիկոլ Փաշինյանը բոլորովին կապ չունեցավ իր կառավարության հետ այդ մարտերում, այլ տեղային, հա, այսպես ասեմ, ղեկավարները, ռազմական ղեկավարները ճիշտ կողմնորոշվելով, ճիշտ, հա, մարտավարություն ցուցաբերեցին եւ մենք որոշակի հաղթանակներ ունեցանք այդ ուղղությամբ։ Բայց սա պետք չի վերագրել Նիկոլ Փաշինյանին, մանավանդ որ տեղում մենք ունեինք գեներալ Խաչատուրովին, ում ծնունդը այսօր հաճույքով շնորհավորում ու խոնարհվում եմ իր հասկացար, ում հորը մյուս օրը, հա, դատական ընթացք եւ այլ, sense ինչ-որ բաներ ցավ, որը իհարկե նույնիսկ այդտեղ չֆայմեց Նիկոլ Փաշինյանը հասկանա, որ այդ դատը կարելի էր հետաձգել ոչ թե այդ ռազմական գործողությունների ընթացքում այդ դատը անել, այլ ուղղակի կարելի էր հրահանգել, որ ագիտացիոն, պրոպագանդայի նպատակով, հա, ագիտացիայի պրոպագանդայի նպատակով, ոչ թե որպես դատը վերացնել, չէ, դրա մասին չի խոսքը, այլ ուղղակի որպեսի այս պահին ադրբեջանցիներին չտայինք, հա, ծիծաղելու կամ առիթից օգտվելու առիթ եւ այլ, այլ ուղղակի հետաձգենք մինչեւ մարտական գործողությունների վերջը, որից հետո իր բնականon ընթացքով կարող էր շարունակվել։ Բայց Փաշինյանը նույնիսկ այսքանին չտիրապետեց եւ սա նույնիսկ չարեց։ Երկրորդ մասը դա այն սուտ պացիֆիստական բաներն են, կոչերն են, որը որ միշտ հնչել են Նիկոլ Փաշինյանի բերանից, այդ կառուցողական հակառակորդ չէր ասում, ուրիշ կերպ էր ասում, հա, պարտնյոր երևի այդպես ասել, որ եւ այլ, որը որ ի սկզբանե տեղի էր ունենում, հա, ասվելով, որ Արցախի հարցի լուծումը պետք է ընդունել լինի Ադրբեջանի ժողովրդի համար եւ այլ, որը որ բերեց նրան, որ Բաքվում ունեցան միտինգներ, հա, Արցախի մասով, հա, բավականին ռազմատենչ մենք ունեցանք բավականին լուրջ սրացումներ, մի խոսքով դրանից ելնելով, որտեվ իրականում այն ինչ որ անում է Նիկոլ Փաշինյանը եւ ինչ որ վիզուալ երևում էր որպես խաղաղասիրություն, այսպես ասեմ, հա, ավելի շատ ադրբեջանամետ կոչեր էին, որը հույս տվեց Ադրբեջանին, որ ինքը կարողանա որևէ մի հարց լուծել այս բնակավարում։ Երրորդ մասը դա Աննա Հակոբյանի հայտնի կոչներ պատերազմական գործողությունների ընթացքում, էլի, հա, ինչ որ անհասկանալի կոչ, երբ որ զինվորը լրիվ ուրիշ բանի սպասում ունի, հա, ժողովուրդը լրիվ ուրիշ բանի սպասում ունի, երբ որ կոնկրետ ինտերվենցիա է տեղի ունենում սահմանում, ու ստեղ ինչ որ դեղին ծաղիկներով, ինչ որ sense, ինչ որ խաղաղասիրական կոչեր են տեղի ունենում մեր ղեկավարների կողմից, որը բնականաբար սա եկեք չտարբերակենք հայի համար ուկրաինացու թե ուրիշ ազգի, հա, բոլոր ազգերի համար, սա ուղղակի այդ
իրավիճակում անելու բան չէր, որը որ հա տեղի ունեցավ։ Եվ երրորդը, որ ուրեմն Հայաստանի անկախացումից հետո իր պատմության ընթացքում մենք չենք ունեցել իրավիճակ, որ Արցախյան հակամարտությունը տեղափոխվի այլ երկրների դաշտ։ Իսկ մենք այս ընթացքում ունեցանք բավականին սուր արտահայտումներ եւ Ռուսաստանում, եւ Ամերիկայի Միացյալ Նահանգներում, եւ Դանիայում, եւ աշխարհի շատ տարբեր երկրներում, դա, եւ Ռուսաստանում մենք հասանք նույնիսկ այդ շատ սուր իրավիճակների, որը ինչ որ կերպ լուծվեց բավականին հեղինակավոր մարդկանց կողմից, բայց այսօր վերագրում է Նիկոլ Փաշինյանի իրան, բայց դրա սրացման պատճառը, որ այսօրվա իշխանություններն են եղել, դրանում երկրորդ կարծիք չկա, որտեղ պատասխանատուն այսօրվա իշխանություններն են։ То есть մենք նույնիսկ իշխանական թվականներին այստեղ ունեցել ենք պատերազմական վիճակ, Մոսկվայում չենք ունեցել ընդհանրումներ հայերի եւ ադրբեջանցիների միջեւ։ Մենք այստեղ ունեցել ենք լուրջ պատերազմական վիճակ, բայց Մոսկվայում ուրիշ երկրում հասկացար այդ մարդիկ ապրել են ասել կողքի, միգուցե չեն սփռել, միգուցե իրար ռեստորաններում հաց չեն կերել եւ այլ, բայց ագրեսիվ արտահայտումներ, իրար ծեծոց, մեքենա ջարդել, հա եւ այլ, սպառնալիքներ, խմբերով ման գալ, այսպիսի բան չի եղել։ Այսպիսի բանի հեղինակը դա Նիկոլ Փաշինյանն է։ Հենց այս պատճառով էլ ես կարող եմ, էլի, ես քաղաքական գործիչ չեմ եւ կարող եմ անվանական արտահայտվել ի տարբերություն Ռոբերտ Քոչարյանի, ով հասկացար շատ նրբորեն անցավ այս ամեն ինչի վրայով։ Հա, փորձելով չներացնել, փորձելով հասկացար որևէ կերպ չխոցել այսօրվա դրությամբ հայկական պետականությունը, ոչ թե օրվա իշխանությունները։ Այսպես կարող եմ։ Պարոն Մադաթյան, նաև երկրորդ նախագահը նշել է, որ ներկայիս իշխանությունների վարած այս քաղաքականության պարագայում, եթե անգամ չլիներ իր նկատմամբ քրեական հետապնդումը, ինքը վերադառնալու էր քաղաքականություն։ Նա նշում էր, որ այսպես է պատասխանել այն հարցին, թե ինչու անցած 10 տարիների ընթացքում ոչ մի ձև չի արձագանքել այն մեղադրանքներին, որը հնչել է իր հասցեին, իր ընտանիքի հասցեին։ Մենք էլ այս երկրում ենք ապրում, տեսել ենք, թե որքան մեղադրանքներ են հնչել հասցեին։ Ձեր դիտարկումները այս մասով եւ Ռոբերտ Քոչարյանի վերադարձը քաղաքականություն, կոնսենսուս մինուս 1, այդ հայտնի բանաձևը, որ երկրորդ նախագահն են նաեւ այսպես առաջ քաշել։ Դա որքանով է այսօր իրատեսական, դուք ինչ կասեք այս մասով։ Այսպես փորձեմ առաջի մասով ասել այսպես, հա, մենակ հոգեբանորեն որ նայենք, Ռոբերտ Քոչարյանը, երբ որ 2008 թվականին հեռացավ, հա, պաշտոնից, հա, իր ժամանակը լրացավ, հեռացավ։ Դրանից հետո ելնելով նրանից, որ երևի թե հոգնած կլիներ, որտեղ ամբողջ իր ավիոնով կյանքը նվիրեց Հայաստանին, հա, այսպես ասեմ։ Տարիքային ցենզերով եւ այլ, բնական է, որ Ռոբերտ Քոչարյանը պիտի ուզենար հեռանալ քաղաքականությունից։ Այդ քաղաքականությունը ասացի մեջ մեղրու կարակ չեն բաժանում։ Դա մեծ պատասխանատվության շրջանակ է, որը որ կարծում եմ, որ պիտի գիտակցեն վերջապես մարդիկ, որ հաճույք չկա դրան մեջ, էլի, ոչ մի գործի մեջ, էլի հաճույք չկա։ Կողքից ինքը շատ միգուցե հրապուրիչ է երևում, ոնց որ երևում էր Նիկոլ Փաշինյանին, բայց երբ որ դու գալի մտնում ես մեջը, ոնց որ հիմա մտել է Նիկոլ Փաշինյանը, հասկանում որ դա այտենց էլ անգետ մարդու բան չի ու այտենց էլ չի որ պետք է ամբողջ կյանքդ ֆրֆրաս ու ինքը իրար ամեն ինչ դառնա։ Իսկ մյուսով որ կասեմ որ այսպես, այո, Ռոբերտ Քոչարյանը պետականամետ գործիչ է եղել միշտ, ազգային արժեքների կրող է եղել եւ բնականաբար չէր կարողանա անտարբեր նայել թե ոնց են քանդում իր հայրենիքը, համենայն դեպս այն ինչ որ ինքը մեծ ջանքերով ու իր կյանքի գնով ինչ որ բաներ ստեղծել է։ Սա նորմալ է ու այս հոգեբանությունը ունենք նաև մենք, ովքեր որ այս աշխարհում կայացած են եղել ու երբեք քաղաքականությունով չեն զբաղվել, երբեք իր օրում ու աբսոլյուտ ցանկություն էլ չեն ունեցել քաղաքականությունով զբաղվելու։ Իմ նմանները այդպեսին են։ Ես չեմ ուզեցել երբեք քաղաքականությունով զբաղվել կամ երբեք մտքովս չէր անցնի մի քանի տարի առաջ, որ ինձ հարցնեիք, որ ես կարող եմ այս թեմայով հարցազրույց տալ։ Որ տեսնում եմ, որ հայրենիքս վտանգված է, իսկ հայրենիքի հիմար գերարժեք է, հա, բնականաբար ես սկսում եմ զբաղվել մի բանով, որը իմը չի, որը ես չեմ սիրում, ես վաղն էլ դրանով չեմ զբաղվելու, եթե ամեն ինչ ապահով լինի։
Հիմա ժամանակի ընթացքում 10 տարի Ռոբերտ Քոչարյանը կողքից նայել է ոնց է իր երկիրը զարգանում, հա, որոշակիորեն։ Լավ զարգանում, վատ է զարգանում, բայց ասենք սուր վտանգներ, բեյսիկային վտանգներ չկան հայրենիքին, որպեսզի իր միջամտության կարիքը լինի։ Եվ փորձել է թույլ տալ, որ իրենք իրան արեց, հիմա եկել է հաջորդը, ոնց կանի, լավ կանի, վատ կանի, սա երկրորդային խնդիր է, բայց բեյսիկային վտանգ չկա, ոչինչ, տնտեսությունն էլ թող մի տարի ուշ զարգանա կամ մի տարի շուտ զարգանա, այդ արդեն հաջորդ մենեջերի խնդիրն է, այսպես ասեմ, էլի թող այդ բայց երբ որ տեսնում եմ որ եկել են իշխանության մարդիկ ովքեր որ նպատակային ոչնչացնում են Հայաստանը քարտեզի վրայից, բնականաբար միջամտելու էր, հա, գործընթացներին։ Ասեմ ավելին, այո, 10 տարուց ավել մենք այդ մարդուն նեղացրել ենք։ Մենք նեղացրել ենք իր անունով տարբեր զրպարտություններ գրելով եւ հայտարարելով։ Եվ բնականաբար կամ այդ մարդը պիտի մտներ այդ խաղի մեջ, այսինքն սկսեր հերքել այդ ամենը, դա դառնար ավելի, չգիտեմ, հա, տհաճ վիճակ, որտեղ դա հենց կլիներ առիթ ավելի զարգացնելու այդ մանրերը եւ այլ, հա, այդ 4 միլիարդները եւ մնացած բանկերի կառավարիչ լինելը եւ այլ բաները, որը որ նպատակային ուղղորդված հասկացար արել են Լևոն Տեր-Պետրոսյանը եւ Նիկոլ Փաշինյանը ձեռքի բռնած արդեն 20 տարուց ավելի, հա, այսպես։ Ու այնքան լավ են նստածրել ժողովրդի մեջ, որ երբ որ նույնիսկ Նիկոլ Փաշինյանը չի կարողանում այդ 4 միլիարդի նույնիսկ 1% գտնել այդ մարդու մոտ, հասկացար, այսպես ասեմ։ Այլապես քրեական գործ կհարուցեր, այլապես բանկաներ, հա, ոնց անունը, բնագանձում կաներ եւ այլ, ցույց կտար օֆշորներում, եսին որտեղ միտեղ կգտներ, էլի։ Մեկը ժողովուրդը ասում է Ռոբերտ Քոչարյանը 4 միլիարդ փող ունի։ Այդ ձևին նստածրած է այս ամենը։ Ու չի կարողանում պատասխանել հարցին, եթե ունի այդ 4 միլիարդը, որը աստղաբաշխական գումար է Հայաստանի համար, հասկանում եք, չէ՞։ Այդ դեպքում ինչի չի դատվում այդ մարդը, եթե այդ շորթումները ինչի չեն բացահայտվում, այդ մարդուն ինչի չեն հասկացել, որտեղ այն դատը, որի հիմա տեղի ունենում, բոլորովին կապ չունի, չէ՞, 4 միլիարդի շորթումների եւ մնացած բոլոր բաների։ Դες այո, տարիներ շարունակ մենք այդ մարդուն նեղացրել ենք եւ կարող ենք այսօր այդ մարդուն ավելի վեհ ու ավելի բարձր գնահատել, որ այդքան նեղացնելուց հետո այդ մարդը կարողացել է այդ ամենը դնի մի կողմի վրա եւ նորից վերադառնա երկրին օգտակար լինելու, այսպես ասեմ։ Եթե դուք հետևեք թե Ռոբերտ Քոչարյանի տարիներին Հայաստանի բյուջեն ոնց է աճել, հա, այսպես ասեմ, կհասկանաք 4 միլիարդ, ինչի մասին ենք մենք խոսում հիմա ընդհանրապես, հա, այսպես ասենք, էլի։ Դες ինքը կդառնա շատ զարմանալի խոսակցություն։ Խոսքը մենակ 4 միլիարդը չի, մենք 100 բան ենք, չէ, վերագրում իրան, ես չգիտեմ բանկերի կառավարիչեր, ես չգիտեմ էս էր Իրաններ, այն Իրաններ, սաղ սեփականներ, բարձում է որ ոչ մի բանը սպայկա եւ այլ, ինչ ասես այդ մարդու վրայով ասվեց, չէ։ Այդ մարդը հա իր հարցերը լուծեց։ Եկենք ուղղակի որպես օրինակ համեմատականներ տանենք Ռոբերտ Քոչարյանի երեխաների վարքագիծը Հայաստանում իր կառավարման տարիներին եւ Նիկոլ Փաշինյանի երեխաների վարքագիծը Նիկոլ Փաշինյանի կառավարման տարիներին։ Դուք հասկանում եք, չէ՞, որ սարեր ձորեր տարբերություն կա, չէ՞։ Այդ նորմալ է։ Դες ես կարծում եմ, որ այստեղ կա մարդ իդեմս Ռոբերտ Քոչարյանի, ով հայրենիքն ու պետությունը գնահատում ամեն ինչից բարձր, ով անտարբեր է ասեկոսների եւ ավելնորդ խոսակցությունների մասով, ով սիրում է գործ անել ոչ թե չարած գործը վերագրել իրեն ու հպարտանալ դրանով, հա, ու այսօր հասկանում է, որ իր գործելու ժամանակն էլ կա ու անպայման այդ հարցերը լուծում է։ Մեր հիշողության մեջ է դեռևս ապրիլյան պատերազմը, չէ՞, մենք հիշում ենք դա, չէ՞, ու շատ լավ հասկանում ենք, չէ՞, այդ ապրիլյան պատերազմը ոնց կանխվեց։ Բայց ոչ մեկը դրա մասին չխոսեց ու մինչև այսօր էլ չի խոսում, չէ՞ դրա մասին, ոչ Քոչարյանն է դրա մասին ձեն հանում, ոչ էլ իր թիմից որևէ մեկը։ Էս է ամբողջ խնդիրը ստեղ է, պիտի կարողանանք հասկանանք վերջապես ինչ մարդու հետ մենք գործ ունենք։ Մենք գործ ունենք մի հատ լուրջ մարդու հետ, ով ավելի բարձր է կանգնած, քան այդ ասեկոսները եւ մնացած բոլոր բաները, էլի։ Ու ես կարծում եմ, որ միակ պատճառը սա է, ասեմ, որ ես այսօրվա դրությամբ, հա, փորձում եմ ինչ որտեղ այդ տեխնացությունը իմ համար ընդունել որպես լիդերի տեխնացություն։ Ոչ թե դուք բարձրաձայնում եք դրա մասին, այդուհանդերձ հասարակ
հասարակությունը կարծես իներտ է։ Արտակարգ դրությունով է պայմանավորված, թե ոչ, եւ արդյոք հենց Ռոբերտ Քոչարյանի շուրջ այդ համախմբումը դուք առաջիկայում պատկերացնում եք եւ իշխանափոխությունը ինչպես է ընթանալու ձեր պատկերացում, եթե այն լինելու է։ Առաջի հերթին ես ուզում եմ անպայման շեշտել, որ Ռոբերտ Քոչարյանը չի ասել ու ոչ մեկը չի ասել, որ Ռոբերտ Քոչարյանի շուրջ համախմբումը տեղի ունենալու։ Ասել են կոնսենսուս -1, այսինքն բոլոր ուժերը իրար հետ կհամախմբվեն։ Հիմա մի փորձենք չանձնավորել, հա, գոնե այս անգամ չանձնավորել, էլի, հա։ Բոլոր ուժերը իրար հետ կհամախմբվեն եւ Նիկոլ Փաշինյանը կմնա մենակ։ Սա է եղել կոնսենսուս -1-ի գաղափարը։ Այսօր մենք տեսնում ենք, որ այդ կոնսենսուս -1-ը գոյություն ունի։ Բոլոր ուժերը համարը համախմբված են, եթե դուք հաշվում եք, որ լուսավոր Հայաստանը համախմբված չի, հասկացա՞, ես դա ուժել չեմ համարում, կամ ասենք եւ այլ այնտեղ մի հատ էլ կուսակցություն կա, չէ՞, Սպարապետի եղբայրը մի հատ ինչ-որ կուսակցություն ունի 3 հոգանոց, հասկացանք, չէ՞, որ մենք սրա մասին չէր խոսքը։ Խոսքը գնում էր ասար այն ճակատագրական ուժերի մասին, որոնք ուժ ունեն, որոնք հասա ռեսուրս ունեն, որոնք որ ինչ-որ դիրքորոշում ունեն, որոնք քաղաքականության մեջ կայացած մարդիկ են, ոչ թե ինչ-որ sense օթից եկած ու ինչ-որ կուսակցություն սարքած, թե չէ, այդպես 1 միլիոն հատ կուսակցություն կա այլ Հայաստանում։ Եթե մենք տեսնում ենք այդ ուժերը, ապա տեսնում ենք, որ այսօր բոլոր ուժերը համախմբված են ու կոնսենսուս -1-ը արդեն վաղուց, հա, կայացած է։ Եթե մենք խոսում ենք այդ ուժերի լիդերի մասին, այդ ուժերը պիտի ընտրեն իրենց լիդերին։ Այսօրվա դրությամբ ես համարում եմ, որ ճիշտ կլինի ընտրել Ռոբերտ Քոչարյանին։ Հիմա բացատրեմ ինչու եմ ես, ոչ թե ինչու եմ ես այդպես համարում, այլ ինչի ինքը իրոք խնդրահարույց հարց է։ Իրականում այսօրվա դրությամբ, եթե որևէ մեկիս առաջարկեն, հա, Հայաստանի Հանրապետության ղեկավարությունը, սա ճակատագրական ու շատ սարսափելի բան կլինի, որտեղ այսօրվա դրությամբ Հայաստանի Հանրապետությունը անդունդի եզրին է գտնվում եւ իր մարմնի մեծ մասը անդունդից էնկոմ է արդեն։ Հեսա կգլորվի ներքև։ Եվ տնտեսական ոլորտում, եւ առողջապահության ոլորտում, եւ կրթության ոլորտում, եւ մշակութային ոլորտում, եւ միջազգային հարաբերությունների ոլորտում, փառք Աստծո դա ակնհայտ տեսնում ենք։ Մենք դրա մասին խոսում ենք ամեն օր եւ այլ տարբեր բաներ ենք ասում։ Խոսելն ուրիշ է, մաշկի վրա զգալը լրիվ ուրիշ է։ Աշուն է դեմներս, հա, ու մենք աշնանը ակնհայտ զգալու ենք եւ այդ ֆինանսական եւ մնացած բոլոր, հա, նախադրյալները, հա, այսպես ասեմ։ Կրթականը մի քիչ ուշ ենք զգալու 10-15 տարի հետո, երբ որ այսօրվա կրթվող երեխաները կհասնեն այն տարիքին, որ մենք դրա դիվիդենդները կտեսնենք։ Մշակութայինը մի քիչ ուշ ենք զգալու, միջազգայինը կոնկրետ հիմա ենք զգում, տնտեսականը հիմա ենք զգում, հա, եւ այլն։ Դες այս ոլորտում, այսինքն, հա, ստանձնել երկրի ղեկավարությունը դա կամ պիտի լինի մի մարդ, ով գնա ինքնասպանության, այսպես ասեմ, հա, կամ մի մարդ, ով այնքան հզոր է, որ կկարողանա այդ հարցերը լուծել։ Դաշտում դեռևս այդ հզոր մարդը գոյություն չունի, որպես անձ, որպես լիդեր, որպես տնտեսապես, հա, կրթված, որպես միջազգային հարաբերությունների մեջ կրթված, այդ աստիճանի փորձ ունեցող մարդ, ով որ այս կրիզիսից Հայաստանը կհանի։ Իսկ մենք այլ ճանապարհ չունենք, որտեղ նստել երկրի ղեկավար կործանել վերջնական երկիրը, էլ արդեն այդ երկրի ղեկավարները դառնում է անիմաստ, էլի, հասկացանք, չէ՞, ինչ մասն է խոսքը։ Ու Ռոբերտ Քոչարյանը այն պերսոնան չի, որը պետք է հավերժ, ինչո՞ չէ։ Չէ, ինքը որպես լիդեր կարող է գա, կարող է երկիրի ինչ-որ ձևի շտկվի, թողի գնա, հա, կամ ինչ-որ ուղղությամբ ուղու վրա դնի թողի գնա, որից հետո հասկացեք պետք է այդ կոնսենսուս արած ուժերը արդեն ընտրեն իրենց ղեկավարին։ Ռոբերտ Քոչարյանը հավերժ չի կարող էս Հայաստանը փրկել։ Մի անգամ 90-ական թվականներին փրկեց Լևոն Տեր-Պետրոսյանի ճիրաններից, այսպես ասեմ, հա, որտեղ Լևոն Տեր-Պետրոսյանը երկիրը կործանում էր ու մենք այսօր Հայաստան չէինք ունենա, եթե Լևոն Տեր-Պետրոսյանը շարունակել ղեկավարել երկիրը։ Հիմա կփրկի Նիկոլ Փաշինյանի ճիրաններից, ապրիլյան պատերազմում փրկեց, հասկացա, մեզ փրկեց, չասենք, մեր բանակը իհարկե որոշակի շատ լուրջ դեր ունեցավ, բայց Քոչարյանն էլ իր դերը ունեցավ, որ պատերազմը դադարեց ու մենք այլևս զոհեր չունեցանք։ Հասկանում եք, то есть այդ մարդը դες չի որ պետք է հագը պգա փրկի, էլի։ Այդ մարդը վերջապես իր կյանքի իրավունք ունի ապրելու, մի կյանք է ծնվել անես ոնց որ բոլորս, էլի։ Իրավունք ունի իր ընտանիքի հետ իր կյանքը ապրի, իր հետաքրքրություններով գիրք կարդա, հանգիստ լինի, էլի, ոչ թե միշտ սենց իրավիճակի մեջ։ Ես գիտեք
ուղղակի sense մտածելով, ճանաչելով, նախկինում նայելով, ես համոզված եմ, որ բանի տաուշի դեպքերի ժամանակ այդ մարդը 4-5 օրը չի քնել ու զբաղված ա եղել էլի ինչ որ գործընթացներով, որ տեղեկ լինի, որ ինչ որ բանով կարողանա օգտավետություն ունենա, հա, այդ գործընթացում։ Եկեք որպես պերսոնա չնայենք իրան որպես այն անձը, որը որ ես ու դու ենք, հա, ասենք թե, այլ սա մի մարդ է, որը շատ ավելի բարձր է, քան ես։ Ես այդպես եմ ընկալում։ Շնորհակալություն։